Երբևէ մտածել եք, թե որտեղ է հայտնվում կորած ծանրոցներ ու փաթեթները։ Դրանք հայտնվում է post-ի վերադասավորման կենտրոնում, եւ հենց այնտեղից այսօր ես կարողացել եմ ձեռք բերել ուղիղ 20 կորած փաթեթ $255. Դե հիմա արի ու այսքան փաթեթի միշից ընտրի, թե որից սկսես, պատկերացնու եք ինչ ահավոր կլինի, երբ կորցնես քո պատվիրած իրը ու իմ նման մեկը այդ քո կորած իրը գնի ու բացի, ու ով գիտի իրանք մինչև հիմա սպասում են այս իրանց փաթեթներին, բայց արդեն շատ ուշ է, ես ձեռք եմ բերել ձեր փաթեթները։ Արդեն պատկերացնում եմ, թե այսօր մեզ ինչ հրաշալի վիդեո է սպասվում, ու վիդեոյի ընթացքում կհաշվենք այս միջի իրերի գումարը, որպեսզի տեսնենք վերջում կարողանանք մի քիչ գումար աշխատել այս ամենիչով, թե այնքան վատបាន էլ դուրս գա, որ մի բան մինուս կգնա, բայց եկեք միայն ու միայն լավը մտածենք։ Մինչ անցնեմ սրանց բացելը, միած շատ կարևոր բան եմ ցանկանում նշել։ Փոքրացնում եք եւ կտեսնեք այսպիսի կարմիր նշան, սեղմեք այս կարմիր նշանին, որպեսզի դառնաք իմ ալիքի բաժանորդ եւ այլևս բաց չթողնեք իմ հետագա վիդեոները։ Ընդամենը սեղմեք սրա վրա եւ այն կդառնա մոխրագույն։ Լուրջամ ասում եմ, այնքան շատ չեմ կողմնորոշվում, որ մեկից սկսեմ, մեկը մեկից անհասկանալի ինչ որ բաներ է, մեռնեմ, չեմ կարող ուշակեմ, թե ինչ կա մեջը։ Դուրս չի գիտեմ որից սկսեմ։ Հենց այս մեկից էլ եկեք սկսենք։ Ավանդույթին համաձայն ինձ հետ է մեր մշտական դանակը, որը միշտ ինձ բերել է հաջողություն, հենց սրանով էլ կբացենք։ Առաջին մեր հանած այսօրվա բանը, ջլանգի վրա հագցնելու ինչ որ գլխի կա։ Ինձ թվում է, սա ինձ պետք կգա մեր հայերի ծաղիկներն ու ծառերը ջրելու համար, այնպես որ առաջին բանը սա է։ Հուսով եմ, որ ընդին բաներ է դուրս գալու $13։ Հաջորդ եկեք վերցնենք այս մեծը, տեսնենք այս մեծի մեջ ընդհանրապես ինչ կա։ Ընտրեմ հաջորդ մեր իրը, ինչ որ հետաքրքիր ոչ ստանդարտ կուբիկ ռուբիկներ է, բացենք եւ ուսումնասիրենք միասին։ Փոքրուս էլ չեմ սիրել, բայց ոնց հասկանում եմ, ինչ որ շատ հետաքրքիր, որը այսինչ լավն է, ահա որ հետաքրքիր բան է երևում, ամեն կողմ ծալվում է։ $25։ Գնենք մի կողմ ու լավ տրամադրությամբ անցնենք առաջ։ Պատառաքաղներ 8 հատ և սա արժի մոտավորապես $20-30։ Եկեք վերցնենք այս մեծը։ Անընդհատ փորձում եմ շոշափելով կռայել, թե ինչ կա ներսում, բայց իսկապես սա անհնար է։ Ջրային ակնոցներ ու մի հատ չէ, այլ 5 հատ։ Սա ուղղակի հրաշալի էր։ $16։ Մինչ հաջորդ փաթեթի անցնելը խնդրում եմ, հենց հիմա այս վիդեոյի տակ դրեք ձեր կողմից լայք, հավաքեք 20000 լայք, ուրախացրեք ինձ եւ մոտիվացրեք այդ ամեն ինչով։ Հուսով եմ լայքեցիք, ես անցնում եմ առաջ եւ բացում եմ մեր հաջորդ փաթեթը։ Ինչպես տեսնում եք, power bank հանեցինք, որն իսկապես թույն է, իմ power bank-ը փչացել էր։ Մի խնդար, ասա իմ power Արասոս մնա։ Անկեղծ իմ power bank-ը Սուս մնա։ Անկեղծ իմ power bank-ը փչացել է ու պետք է գնեի նորը, բայց ինչպես հասկանում եք, արդեն դրա կարիք չկա, քանի որ մենք կարողացանք անել ամբողջովին նոր power bank։ Հուսով եմ սա իրեն կարդարացնի եւ լավ կաշխատի։ Հանգիստ, այժմ սուս մնա։ Այժմ մի քիչ ստուգենք ծրագինը։ Միտեղ գրածա $78, միտեղ գրածա $13, միտեղ էլ գրածա $25։ Եկեք միջին գնով հաշվենք, մոտավորապես $30 արժի սա։ Սրանք բացելով իսկապես լիովին հաճույք եմ ստանում եւ հուսով եմ, որ դուք նույնպես։ Եթե դուք եք հնարավորություն ունենաք ձեռք բերել կորած փաթեթներ ու ծանրոցներ, ապա վստահեցնում եմ ձեզ, փորձեք գտնել սենց բաներ, գնեք եւ բացեք։ Դրապես հաճելի բան իսկապես շատ քիչ կա։ Եկեք հիմա մանգանք մեջներից ամենաթեթևը եւ դա վերցնենք։ Սրանք ծանրերա։ Այս մեկը ոնց որ ամենաթեթևն է մեջներից։ Եկեք տեսնենք, թե ինչ է սա, ինձ թվում է կանացի ինչ որ բան լինելու։ Այո, ես չէի սխալվում, շրթներ կա։ Եկեք փորձակենք եւ տեսնենք, արդյոք լավն է թե ոչ։ Ասեմ ձեզ, ինքը բավականին լավն է, հա։ Ո՞տն է լավը։ Դրանից ունեի, չեշու։ Դսի գող է, թե չէ։ Նայ, վատը չէ, բայց ավելի լավերը հաստատ կան։ Հա։ Բայց վատը չէ, առորիա։ Կանացի առորիա։ Եկեք սրագիններ ստուգենք։ $10։ Նասկիներ։ Սրագինն ինձ թվում է անիմաստ է ճշտել, երևի կարժենա մի $5 կամ մաքսիմում $10։ Վերցնում ենք հաջորդը եւ բացելուց առաջ միայն ու միայն լավն ենք մտածում, որպեսզի լավ բան լինի ներսում։ Դրելի գլխիկ են հաշվողորդ։ Սա ինձ իրականում պետք չէ, չնայած ինձ թվում է տանը ընդհանուր պետք կգա։ Սա երեք եք ստուգենք։
էլի խառը գեներացիա տալի, բայց մոտավորապես $11. Տենց եսի միշտ հանգարժեք բաներ դեռ չենք անել, բայց սենց մաներ փոքր թվերով որ գումարում ես վերջում իրար, իսկ ցումա վերջում պլյուսով ենք դուրս գալու, ոչ թե մինուսով, իսկ դա հրաշալի է։ Սա դնում ենք մի կողմ, վերցնում ենք մեր այսօրվա հաջորդ փաթեթը, հենց էս մեծնել բացենք։ Ասենք լուրջ եմ ասում, էլի աղջիկական բաներ է, պամադա եւ ինչ որ ակնոցներ։ Հրաշքա, չէ՞։ Այս հումորի պահներ։ Հա։ Օրո, էսի ժիարկի ռոզի եմ ամեն ինչ տենում, ստուգենք գները։ Մոտավորապես ուրիշ բրենդային շրթներին նայելով, սա կարժենա երևի մի $20. Հատ առհատ վերեց, միտեղ 23, եթե իմ առած ռիսերչով ամեկը արժի $23, ապա 3-ն իրար հետ կարժենա $69 մոտավորապես։ Բացում ենք հաջորդը։ Օ՜, ինչպես տեսնում եք, հրաշալի բան դուրս եկավ, 2 հատ մկրատ, շատ բարձր որակի մկրատներ է երևում, ինձ թվում է սա բավականին թանկարժեք է լինելու, եկեք սա ստուգենք։ Արժե $25. Լուրջ եմ ասում, այս պահը ամենաբարդն է, որ ընտրություն ես կատարում այսքան բանի միջև, երևի սա։ Մարզվելու համար բաներա, ձեռնոց և պարան։ Հրաշալի է ուղղակի։ $6 արժի սա, այդքան էլ թանկարժեք չէր, եկեք հիմա տեսնենք, թե ձեռնոցը ինչ արժի։ $25 բավականին էս պարանից թանկ։ Սա էլ ենք դնում մի կողմ։ Գիտեք չէ, այս վիդեոն իմ սովորությանը համաձայն էլի նկարում եմ բավականին ուշ ժամի։ Այս պահին ժամը գիշերվա 4:44-ը, ասես գոլդ թիվը բռնացրել եմ։ Չգիտեմ ինչի մոտը ասես սովորություն, հա, ես սիրում եմ իմ վիդեոները նկարել ահա որ ուշ ժամի։ Հեսա մի ժամից լույսը բացվելու է, բայց դեռ չեմ վերջացրել իմ վիդեոն։ Ճիշտ առողջության ահա որ վնաս է գիշերը ուշ քնել, բայց չգիտեմ ինչի ես վերջերս ասես սովորություն ա դառել մոտես, որ իմ վիդեոները նկարում եմ ուշ ժամ։ Բացում ենք հաջորդը։ Ինչպես տեսնում եք, բացի չա, հուսով եմ, որ լավը կլինի և կկարողանանք տանը օգտագործել։ Մոտավորապես իմ կարծիքով սա $10-ից $15 կարժենա, եկ ստուգենք։ Պաստորեն համերը ճիշտ էլ կռայել էի, $20 արժի սա։ Ինչպես տեսնում եք, արջևում մնաց ընդամենը 5 փաթեթ, հուսով եմ սրանցից լավ բաներ ենք անելու, եկեք միանգամից վերցնենք և տեսնենք, թե ինչ կա ներսում։ Ինչպես տեսնում եք, ջրային կամեր էս անգամ հանեցինք, եկ մի հատ գինը տեսնենք։ Օրո, իսկապես սրան չէի սպասում, չգիտեմ, սա ճիշտ գինն է ստեղ գրած թե չէ, բայց գրված է $197, ինչպես տեսնում եք նկարով, լրիվ նույնն է, $197 արժի, չգիտեմ, ճիշտ է, մի քիչ տարօրինակ գին բերեց, որ նկարեցի, իմ կարծիքով սա կարժենար մաքսիմում երևի մի $30-ից $40, բայց ինչևէ մեզ այդ գինը բերեց, շարունակենք վացել այս մնացածը։ Ես մի փաթեթից դուրս եկավ 2 հատ լույս, արժե $14. Ինչպես տեսնում եք, մնաց ընդամենը 3 հատ, եկեք կարում ենք մեկը շոշափենք և որոշենք, թե հիմա որ մենք ենք բացելու։ Այս մեկը մեջներից ամենածանրն է և հաստ բան է երևում։ Այո, լուրջ եմ ասում, անհնար է ասենք շոշափելով գուշակել, որովհետև բավականին հաստ է փաթեթավորած թուղթը։ Եկեք հենց ամենածանրից էլ սկսենք։ Ինչպես ես եմ տեսնում, հրաշալի բան է ստեղ գտնվում, եկեք տեսնենք, թե ինչ է։ Ինչպես տեսնում եք, դինամիկ հանեցինք, բայց սովորական դինամիկ չի, այլ վրան գրված է, որ ջրակայուն է և դիմացկուն է, քարքարոտ տեղերը, այսինքն եթե ձեռիս այդ միամիտ ընգնի, չի ջարդվի։ Ինձ թվում է այսօրվա մեր հանած այս բոլոր երից ամենաթանկարժեքը այս դինամիկն է լինելու, եկեք սրա գինը ստուգենք։ Սրա ուրիշ գույնը բերեց, արժի $40. Մնաց 2 հատ և երևի թե բացեմ հենց այս մեկը։ Սուշա, 2 հատ ժողովուրդ, որ տարօրինակ սարքա, բայց չեմ հասկանում, թե ինչի համար է սա նախատեսված։ Կարծես թե հասկացա, թե սա ինչի համար է։ Եթե տան Wi-Fi-ը թույլ է լինում, սա միացնում ես ընդհանրը շտեպցելից և բավականաչափ ուժեղացնում է տան Wi-Fi-ը, այսինքն կարա տան ինտերնետը թույլ լինի, ընդհանրը սա ձեռք բերես, միացնելով հոսանքին ունենաս բավականին հզոր Wi-Fi։ Սրանք ուղղակի վստահ են, որ այժմ չի լինելու, սենց իր տեսքին մենակ նայելով բավականին թանկարժեք բան է երևում։ Արժի $50 ամեն մեկը, այսինքն երկուսը իրար հետ արժի $100. Ես ամեն ինչին տվել եմ $255, բայց մենակ ես սրանք արժի $100, այս մաներ մունր իրերը իրար գումարելով հաստատ մենք բավականին պլյուս ենք, ես չեմ հաշվել, թե իրար հետ բոլորը ինչ կարժենա, եթե դուք հետ չեք ֆիքսել, մի հատ հետ եք տալիս վիդեոն, մի քիչ բարդ հանձնարություն ես, բայց փորձեք կատարել, փորձեք գումարել իրար ես ամբողջ իրերի գումարը և տեսնենք ընդհանուր ինչ մի հատ թիվ ենք ստանում, այդ ամենը կգրեք մեկնաբանությունների բաժնում, իսկ ես մեծ սիրով կընթերցեմ դրանք։ Հավատը չի գալի, հասանք արդեն վերջինին, եկեք սա էլ բացենք, ինչ է սա,
ինչպես ես եմ հասկանում, ոնց որ դրամ բռնակներ լինի, բավականին գեղեցիկ տեսք ունի, իսկ դա նշանակում է, որ կարաթ հանկարժեք լինի, եկեք ստուգենք։ 4 հատարանոցը արժի $25, բայց ես տուփի մեջ, ինչպես տեսնում եք, 6 հատ, այսինքն $25-ից հաստատ ավել արժի։ Դե ինչ այսօր միասին կարողացանք անել, բավականին հետաքրքիր էր։ Հուսով եմ, որ այս վիդեոն վայելեցիք սկզբից մինչև վերջ, եւ եթե դիտեցիք մինչև այստեղ, մեկ տվանությունների բաժնում ձեր կողմից դրեք +։ Բաժանորդագրվեք իմ Instagram-ին, այնտեղ ավելի ակտիվ եմ եւ կտեսնեք, թե ինչով եմ զբաղվում ես իմ առօրյա կյանքում։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել էի այսքանը, լավ մնացեք հարգելի բաժանորդներ, կհանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։ La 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 la